Հաշվառնելով տոնական եւ նախատոնական օրերին բարենային ապրանքների արվեստի ակտիվացումը, դրանով պայմանավորված ռիսկերը, ծառայության պետի կողմից եղադրման, համաձայն որի 2016 թվականի դեկտեմբերի 23-ից 2016 թվականի հունվարի 8-ն առյալ Երևան քաղաքում եւ Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերում իրականացվեցին հսկողական շրջայցեր։ Գաղտնիք չէ, որ մեծ յուրաքանչյուրս նախատոնական օրերին գնումներ կատարում ենք ավելի մեծ քանակով եւ բոլորս փորձում ենք ավելի ճոխ, այսպես ասած, նշել մեր տոնական օրերը եւ դրանով պայմանավորված խանութներում մի շարք ռիսկեր են առաջանում։ Պայմանավորված նրանով, որ հենց բակային խանութները եւ ինչու՞ չէ նաեւ մեծ խանութները ձեռք են բերում շատից ավելի մեծ քանակի սննդանոթեր, որովհետև պայմանավորված շատ դեպքերում չեն կարողանում ապահովել այդ սննդանոթերի պատշաճ պահպանումը։ Հետոնական օրերին մեր ուշադրության կենտրոնում եղել է հիմնականում վիտամինության ժամկետն անցած սննդանոթերի վաճառքի նկատմամբ։ Ընդհանուր առմամբ ծառայության մասնագետների կողմից նախատոնական և հետոնական օրերին իրականացվել են 816 տնտեսվարող սուբյեկտների մոտ հսկողական շրջայցեր, որոնցից մի մասի մոտ արձանագրվել են խախտումներ։ Հաղթումները արձանագրելու հետ մեկտեղ բոլոր տնտեսվարող սուբյեկտներին տրամադրվել է պատշաճ խորհրդատվություն, վիտամինության ժամկետն անցած սննդամթերք անմիջապես խանութի պատասխանատու անձանց և ինչու չէ նաև սեփականատերերի միջոցով հանվել է վաճառքից և կազմվել են համապատասխան արձանագրություններ։ Ամենառիսկայինը դա եղել է կաթնամթերքը, որը ունի կարճ պահպանման ժամկետ, և հետոնական օրերին հիմնականում կաթնամթերքի հետ կապված են եղել խախտումներ, վիտամինության ժամկետի, ինչու չէ նաև ալեյն և կրեմային հրուշակեղենի հետքեր։ Հայաստանի Հանրապետության վարչապետի հանձնարարականով դեռևս դեկտեմբերի 15-ից ծառայության սահմանային պետական վերահսկողություն իրականացնող ստորաբաժանումները աշխատում էին շուրջօրյա ռեժիմով, իսկ տեղում արդեն ծառայություններ տեղում սահմանային պետական վերահսկողություն իրականացնող և փաստաթղթավորում իրականացնող ստորաբաժանումները առանց հանգստյան օրերին։ Եվ միայն դեկտեմբերի 31-ից հունվարի 8-ն ընկած ժամանակահատվածում 160 ձևակերպումներ են իրականացվել ներմուծման և արտահանման։